Բարի երեկո, դուք դիտում եք բացարթակը, յուրաքանչյուր շաբաթ մենք խոսում ենք մշակութային հետաքրքիր թեմաների մասին, այսօր իմ հյուրը ֆրանսաբնակ օպերայի երգիչ Ռուբեն Էլբակյանն է, բարև ձեզ պարոն Էլբակյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար, վերջին անգամ մոտ 4 տարի առաջ եք եղել Հայաստանում, այս անգամ ընտանիքով եք եկել, ձեր ընտանիքի հետ միասին, ինձ հետաքրքիր է հատկապես ինչ տպավորություններ ունի եւ ինչ տպավորություններով ցանկություններով է վերադառնալու Փարիզ ձեր տղան։ Դե մենք միշտ ենք բոլորով եկել եւ առաջի անգամ չի որ բոլորով են գալիս, ուղղակի հիմա արդեն որ իր տարիքը մի քիչ ավելի հասուն է, 20 տարեկան է, ավելի ուրիշ ձեւ անցալում հայրենիքը եւ այս վերջի տարիների ուրեմն փոփոխությունները, հա, այդ բոլոր փոփոխությունները պատերազմը նա վերագնահատեց այդ ամեն ինչը եւ ավելի հասուն մոտեցումով ուրեմն նա վերաբերմունք ունի այդ ամեն ինչին եւ շատ մեծ ոնց որ ասում են սով ունի, ես էլ տեսնեմ, ես էլ իմանամ, սենց գրական է, սենց գրական չի, խոսելը աշխատում է տիրապետել, միաժամանակ ռուսերն էլ աշխատում սովորել, հա, տենց մեջ շատ չնայած անսպասելի չէր, բայց զարմացնում է այդ աստիճանի հայրենասիրությունը, ապրել ֆրանսիայում, աստիճան, այսինքն իր մոտ ես գիտեի որ ինքա հայրենասերա, բայց չգիտեի որ այդ աստիճանի հայրենասերա։ Պարոն Էլբակյան, 2007 թվականին է եղել ձեր համերգը օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում Երևանում, եւ դուք այն ժամանակ օպերային թատրոնի տնօրեն Կամո Հովանիսյանին ստիպել եք, որ համերգի տոմսերը վաճառվեն 1000 դրամով։ Ինչու՞։ Դա իմ համար շատ կարեւոր էր, որտեւ ես ուզում եմ, որ մեր սովորական ժողովուրդը ներկա լիներ, այսինքն այն մարդիկ, ովքեր որ միջոցներ շատ չունեն, բայց կցանկանային ներկա լինեն, իմ համար դա ավելի կարևոր է, ես երգում եմ հաճախ բարձր հասարակության ներկայացուցիչների առջև, բայց նույն մեծ հաճույքով երգում եմ նաև իմ մսավաճառի, հացթուխի եւ մնացած բոլորի համար։ Եվ կարծում եմ Հայաստանում մեր ժողովրդին մշակույթը առաջ տանելը, մեր ազգային հատկապես արժեքները նաև շեշտելը դա շատ կարևոր է։ Չնայած դա իտալական իմ ալբոմի շնորհանդեսներ եւ միաժամանակ Սպիվակովի ֆոնդի ուրեմն աջակցություն, այսինքն իրանց համար, որտեվ հասույթը գնում էր Սպիվակովի ֆոնդ, որ ճունևոր ընտանիքների երեխաներին երաշտական գործիքներով ապահովեն, եւ ինձ ասացին, որ դե եթե 400 հոգի գա, իմացեք, որ բայց նստելու տեղ չկար, 1200 հոգին լեփլեցուն էր, եւ ես չկարողացա անգամ հուզմունքս այդ ժամանակ թաքցնեմ, շատ շատ լավ մեծ շատ սիրուն հուշեր ունեմ այդ երեկոյից։ Բարեգործության թեմային դեռ կանդրադառնանք, տեսեք, ասացիք 1200 տեղանոց սրահում ասեղ գցելու տեղ չկար։ Մի քանի ամիս առաջ ես Փարիզում օպերային թատրոնի առաջ բավական մեծ հերթ տեսա, ինչը իրականում մեզ մոտ դա բացառված է Հայաստանում այս պահի դրությամբ վերջին տարիներին ամեն դեպքում։ Ինչ անել, որ Երևանում եւս օպերային ներկայացումների, բալետային ներկայացումների համար հերթեր լինեն, եւ եթե մենք զուգահեռ անցկացնենք, տեսնում ենք, թե այսօր ինչ շատ դեպքերում ռեստորանային մակարդակի երաժշտությունն է ավելի, այսպես ասած, պոպուլյար դարձել։ Դե նախ ասեմ, որ ես մի երկու օր առաջ գնացին Գայանե բալետը տեսանք, հիասքանչ էր եւ դահլիճը համարյա լեցուն էր։ Միգուցե հիմա տուրիստական շրջանն ա իր դերն ունի, բայց իստումա դասական երաժշտությունը ի վերջո էլիտար արվեստ է, ժողովրդին մանկուց պետք է սովորեցնել, ես հիշում եմ մենք փոքր ժամանակ դպրոցով, մեզ դպրոցից տանում էին, մենք Անուշ էինք նայում, Ալմաստ էինք նայում, խոսքով հիմա չգիտեմ, կարծում եմ տենց բաներ չկա, ցերեկվա ներկայացումներ կային հատուկ, հիմա էլ կան ծրագրեր դպրոցականների համար ներկայացումներ եւ օպերային եւ ավելի փոքր տարիքի երեխաների համար տիկնիկային, բայց այդուամենայնիվ անցած անգամ էլ մեր հյուրերից մեկն ասաց, որ դահլիճի մեծ մասը ռուսներ են լինում, մոտավորապես երևի քես, այո, օտար ազգի են, ինձ թվում է պետքա մանկուց սովորեցնել եւ մեր բոլոր մեդիա հարթակները պետքա այդ ամեն ինչի մեջ մասնակցեն, որովհետեւ մենք փոքրաթիվ ժողովուրդ ենք եւ մեր ինքնությունը մեր համար դա ոնց որ ասում են կապիտալ է,
մենք ուրիշ մենք չենք կարող ձուլվենք բոլորի հետ, դա փոքր ժողովուրդների համար շատ մեծ վտանգ է։ Եվ փոքրուց պետք է սովորացնել, մոտեցնել դասականին ազգայինին։ Ինչն է պակասում այսօր, կարծում եմ, ազգային մտածելակերպը, իսկ ինչն է ազգային առաջի հերթին լեզուն և երաժշտությունը, որը բխում է լեզվից։ Դե, արդեն դա դպրոցի դերն է, դա ընտանիքից է գալիս, ուղղակի պետքա ավելի շատ երևի հեռարձակվի որակյալ երաժշտություն, որ պայքարենք այդ ցածր որակի, այսպես ասած, ռաբիզ երևույթի դիմաց, մեր ողբերգություններից մեկն է ռաբիզ երևույթը, ցավոք։ Պարոն Էլբակյան, ապրելով Ֆրանսիայում, դուք տարածում եք Կոմիտասի ստեղծագործությունները եւ 3 մրցանակ ունեք Կոմիտաս ալբոմի համար, որը թողարկվել էր ցեղասպանության թանգարանի աջակցությամբ, Սեթրայ Գերկանյանի նվագակցությամբ։ Այսինքն, ինչպես են ընդունում Փարիզում, Մարսելում կամ Ֆրանսիայի սահմաններից դուրս մարդկանց, այսպես ասած, դիպչում է նրանց հոգիներին Կոմիտասը։ Անկամ անսպասելի չափից դուրս, որովհետև նախ չեն ճանաչում, բայց հանդիպել եմ օպերաբաստիում մի օր ինձ մի ֆրանսուհիկին, որ իմացա, որ մենք հայ ենք, իրար կողք ենք նստած, ինքը ինձ ասեց, ես նարեկացի եմ կարդացել, ես ապշեցի, ասեցի, ոնց դուք նարեկացի եք ճանաչում, ասեց, այո, ես հիանում եմ նարեկացի պոեմներ, Մխիթար Գոշա, այսինքն այդ թարգմանությունները, որ գոյություն ունեն, դա բացառիկ դեպք է իհարկե, բայց հիմնականում ունկնդիրը, երբ որ իր համար ուրեմն դա ինչ-որ հայտնություն է, և իրանք բացարձակ պատրաստ չեն, բայց հայկական երաժշտությունը ազգային այնքան մաչելի է, ինձ թվում է դա գալիս է տարիքից, քանի որ մեր երաժշտությունը, չնայած որ Կոմիտասը այդ ամեն ինչը մշակել է, արմատները շատ խորն են։ Ինչքան արմատը խորն է, այնքան նա ավելի պարզ է։ Եթե պարզ է, տիեզերական է, եթե տիեզերական է, ընդունելի է։ Եվ բացի Կոմիտաս ալբոմից, ես 2001 թվականին էլ ունեցել եմ մոտ 2 տարի անգամ տուրնե եմ արել առաջի բաժինը առանց նվագակցության, ակապելա երգել եմ Կոմիտաս, Նարեկացի և մնացած բոլոր, այսքան զուտ հայկական երաժշտություն առանց նվագակցության, երկրորդ մաժինը դա արդեն խառը ծրագիր էր, և ունկնդիրը գնահատում է այդ օպերային արիաները, որ ես երգում էի, բայց ապշած են լինում հայկական երաժշտության անբացատրելի, դա անբացատրելի երևույթ է, դա պետք է զգալ։ Ռիսկա ինչ էր, տեսեք, նեապոլիտանական երգերը բոլորը ճանաչում են, և վերցնել Կոմիտասի ստեղծագործություններն ու գնալ շրջագայությունների, դա շատ մեծ ռիսկ էր։ Այո, դա շատ մեծ ռիսկ էր, ես ասեմ, երբ որ ինձ առաջարկեցին այդ ուրեմն առաջի անգամ փառատոնի մասնակցել և ներկայացնել հայ երաժշտություն ակապելա, շեշտը դրված էր, որ պետք է ակապելա լինի, ես մոտ 3-4 ամիս ընտրում էի ամբողջ Կոմիտասի ժողովածուից և բոլոր այդ հոգևոր երաժշտությունը, որ ես ունեի իմ պաշարում, ես ուրեմն զտեցի և դասավորեցի նենց ծրագիր, որ մեկը մյուսի հետևից նենց գնա, որ ժողովուրդը, այսինքն ունկնդիրը չհոգնի, արագ, դանդաղ, քնարական, այդ փոփոխական տեմպերը, ռիթմերը, այդ ամեն ինչը դա չի թողում, որ ունկնդիրը, դու պահում ես ունկնդրին, իրանք բան է լինում, չի ձանձրանում, այո, և իմ համար դա ուղղակի մեծ երջանկություն էր, որ իրանք մեծ խնդավառությամբ ընդունեցին հայկական երաժշտությունը։ Պարոն Էլբակյան, դուք մի փոքր համեստ եք ձեզ ներկայացնում, բայց ձեզ անվանում են ոսկե ձայն, ստացել եք ոսկե մեդալ Ֆրանսիայի Սենատում բարեգործական համերգների համար, ի դեպ Նապոլեոնյան հիշատակի ռազմական շքանշանի ասպետի կոչմանն եք արժանացել, աշխարհի ամենահայտնի հայերի ցանկում 57-րդ հորիզոնականում եք։ Այս ամեն ինչին հասնելու համար, կարծում եմ, բավական դժվար ճանապարհ պիտի անցնեք, հատկապես եթե հաշվի առնենք, որ դուք հայտնիություն, ճանաչում ձեռք եք բերել մի երկրում, որտեղ ստեղծագործել են Պիաֆ, Ազնավուրը և շատ այլ հայտնի դեմքեր, իսկ Ֆրանսիան հայտնի է, որ շատ դժվարությամբ է ընդունում, այսպես ասած, միգրանտներին, այլազգիներին։
իրոք որ ֆրանսիան հեշտ չի ընդունում օտարներին, համենդեպս միգուցե ներկա ժամանակ ավելի շատ, քանի որ օտարները ավելի շատ շատացել են, բայց առաջներում դե ես մոտ արդեն 25 տարի է այնտեղ եմ եւ հեշտ չէր, բայց ինչն էր տարբերությունը, որ ես առաջարկում էի ուրիշ մոտեցում։ Ես ունեմ տարբեր կողմեր, ես կարող եմ երգեմ բարոկ երաժշտություն, ես կարող եմ երգեմ ռոմանտիկ, ես կարող եմ երգեմ բելկանտո։ Դա ոնց որ ինձ թույլ տվեց, որ ես միաժամանակ հայկականն եմ, ռուսականն եմ, այդ բոլոր ժանրերը, որտեվ ինձ կոնսերվատորիայում դասսիրակել են այդ անկյան տակ, որ ինչ անում ես, պետքա քո մեջով անցկացնես եւ ամեն ինչ ունկնդրի համար։ Այդ մոտեցումը իշնորիվ իհարկե Թադևիկ Սազանդարյանի առաջին հերթին, որ ես շատ մտերիմ եմ իրեն հետ եւ իրեն շատ բան եմ սովորել եւ համարյա տենց որ չկա, որ իրա իրեն չհիշեմ, անավանդ որ դասավանդում եմ։ Դե ոնց որ ինքը ասեց, голос мама родила, остальное сделаем. Դա աշխատանքի շնորհիվ էլ է, որտեվ գեղեցիկ ձայն ունենալը բավական չէ, այսինքն ինտելեկտուալ մոտեցումը, ու ես կա ուղակի օրինակ իմ համար շատ մեծ տարբերություն է լինել վոկալիստ կամ երգիչ։ Պարոն Էլբայկյան, ամեն դեպքում տեսեք, հասնել Փարիզ, սկսել այնտեղ նոր էջից, հաղթ պատրաստ լինելով հաղթահարել դժվարությունները, Ֆրանսիան հայտնի է շատ մեծ հայ համայնքով, աջակցություն հայ համայնքից եղել է թե ոչ։ Կարող եմ մատներից վրա հաշվել, կարող եմ մատներից վրա հաշվեմ եւ շատ, որտեւ ոնց ասեմ, շատ բևեռացված վերաբերմունք կար իմ հանդեպ եւ ընդհանրապես բոլոր, այսինքն տեղի սփյուռքահայությունը, հիմա կա երկու սփյուռքահայություն, այսինքն կլասիկ սփյուռքահայությունը, որ եղեռնից հետո գնացել են, եւ այս ուրեմն սովետականության փլուզումից հետո նոր եկածները, նո բախվում են կամ չեն շփվում, բայց իհարկե երբ որ խնդիրներ լինում, բոլորը միանում են, բնականաբար մեր մոտ տենց է, չէ՞։ Կան եղել են եւ կան, բայց մատներից վրա կարող եմ հաշվում այդ անձնավորություններին, իսկ շատ մարդիկ, որ կարող էին շատ բան անեն, դե ասում են, հա հիմա չէ, եկող տարի հիմա փող չունենք, բայց իրանք շատ փող ունեն, բայց չեն ուզում, դա էլ երևի ազգային մտածելակերպից է գալիս, որտեվ իրանք համար կարևորը, իրանք ազգային չեն մտածում, դա է ցավը։ Մենք այդ խնդրի հետ բախվում ենք երևի թե բոլոր համայնքներում, դա հայկական, այսպես ասած, ժողովրդական լեզվով ասած, հայի չուզողություն, արտահայտություն կա։ Կա, կա, տենց բան կա եւ ցավոք, ցավոք, բայց ինչ արած։ Դրա համար օրինակ ինձ ավելի շատ ֆրանսացիներն են օգնել, հասել եւ հրեաները։ Իսկ դուք երբևէ կպատկերացնեք, որ Ֆրանսիայի ցայնատուն ձեզ կպարգևատրեն ոսկե մեդալով բարեգործական ծրագրերի համար կամ կարժանանակ Նապոլեոնյան հիշատակի ռազմական շքանշանի ասպետ կոչմանը, այդ դեպքում երբևէ ձեզ համար նախ դա սпасել էր թե ոչ, եւ ինչ արձագանքներ է եղել հենց այդ ժամանակ հայ համայնքից։ Գուցե թե ոչ մի կամ շատ շատ թեթև, ամեն դեպքում դա շատ բարձր։ Դա այո, անգամ կարելի է ասել բացառիկ եւ անսպասելի, որտեվ ես չեմ երկում, որ ինձ մեդալ տան, բայց երբ որ տալիս են, ես շատ բարձր եմ գնահատում, որովհետեւ դա գնահատական, այո, իմ գնահատականն է իմ արվեստի, որ եթե ես մարդկանց հուզում եմ, եթե ես կարողանում եմ մի ժամ, ժամուկես ժամանակի ընթացքում իրանց, օրինակ մի օր իմ ջալու սենատի բարձրապալատում, երբ որ երկում էի այդ կինը, քիմիոթերապիայից էր նոր դուրս եկել եւ շատ ծանր, ասած ես նեղած տարի եմ անցկացրել, բայց այս մի ժամվա մեջ դուք ինձ հաջողացրեցիք, ուրեմն մոռանալ իմ բոլոր հոգսերը եւ ցավերը, եւ հետո անպայման խնդրեց իմ հասցեն, որտեվ դա տենց դեղ ծաղիկ չէր կարելի բերել, եւ ուրեմն դրա միսուրը ես իմացա, որ փոքր երեխա ունեմ, ուրեմն ինքը ուղարկել էր եւ ծաղիկ, եւ շոկոլադ, եւ խմիչ, եւ երեխային հագուստ, մի խոսքով ինքը տենց շատ հուզված, ոգևորված իր շնորհակալությունն էր հայտնում։ Իմ համար նման կոմպլիմենտները շատ կարևոր են, որովհետեւ ես սովորական մարդկանց համար ուզում եմ, գիտեք, այնքան արքայազներ կան կամ չգիտես, տենց
Իմ համար սովորական ժողովուրդը ավելի հաճելի է, եթե իրանք սիրում են դա։ Երբ որ ես մի հատ համերգ ունեի, կոնսերվատորիայի բացումներ, Միջալյուտ Սարկոզի հովանու ներքո էր այդ համերգը, եւ իմ ուրեմն սպորտզալի ընկերները տեսել էին ուրեմն աֆիշաները եւ ասեցին, «Այ, տեսել ենք, ուզում ենք անպայման գանք, կարող ես մեզ հրավիրատոմս տաս»։ Ասի, «Հա, կտամ»։ Բայց իրանք բացարձակ դասական երաժշտության հետ երբեք չեն շփվել։ Եվ էլի նույն պատմությունը, ուրեմն իրանք եկան, լսեցին, հետո ձայնագրել էին հեռախոսի վրա. Միսօր ես գրում եմ սպորտզալ, ցույց են տալի, ասում, տեսեք, ես ում հետ եմ, մենք ում հետ ենք այս սպորտզալում պարապում, ու ինձ էլի այդ ամենալավ կոմպլիմենտներից մեկը, որ իրանք չեն շփվել երբեք դասական երաժշտության հետ, եւ ինձ ասացին, որ մենք բացարձակ չձանձրացանք եւ շատ ուրախ ենք, որ ոնց որ դա իմ միսիան լիներ, որ եթե ես դասական երգիչ եմ, իմ գեր նպատակը դա սիրել տալ դասական երաժշտությունը եւ երգարվեստը։ Պարոն Էլբակյան, տեսեք, Ֆրանսիայի սենատում ձեզ հենց բարեգործության համար են պարգևատրել ոսկե մեդալով բարեգործական համերգների համար։ Հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայությանը տված հարցազրույցում դուք ասացիք, որ պատրաստ եք բարեգործական համերգներով նաև Հայաստանում ծրագրեր իրականացնել, բայց կա կոնկրետ ծրագիր, որը դուք կուզեք իրականացնել Հայաստանում, եւ ում համար, որ խավի համար։ Ինչպես ասացի արդեն մի քանի անգամ, ասացի ժողովրդի համար, ես շատ կուզենայի ունենալ բարեգործական համերգ մեր ուրեմն հաշմանդամների, մեր պատերազմի հաշմանդամների համար, եթե դա հնարավոր է, գոնե ինչ-որ մի բան փոխել, ինչ-որ կամ ավելի շատ ուշադրություն ձգել դեպի իրենց եւ ինչ-որ մի բանով օգտակար լինել, դա իմ համար կլինի մի գերագույն բերքրանք։ Բայց ես միշտ ասել եմ, առաջարկել եմ, սպասում եմ առաջարկների, դիմել եմ եւ կառավարություն եւ բոլոր քաղաքապետարանները, իմ պրոդյուսերս դիմելա, բայց դեռ պատասխան չունենք, սպասում ենք, հույսով եմ, որ կլինեն առաջարկներ։ Կոսացիք պատերազմի մասին, 44-օրյա պատերազմի օրերին դուք Ռոբերտ Ամիրխանյանի «Երազիմ երկիր», եթե չեմ սխալվում, երկի ֆրանսերեն թարգմանությամբ դիմեցիք աշխարհին կոչով պայքարել Թուրքիայի քաղաքականության դեմ։ Ինչպես ծնվեց այդ գաղափարը, մեկ գիշերում այդպես փոխել երկի բարերը եւ դիմել աշխարհին։ Դե իրադարձություններից ելնելով բոլորս բնականաբար շոկի մեջ ենք, եւ ես ուրեմն չգիտեի ինչ անեի, որտեւ ես իմ ֆիզիկական պատրաստվածությունը նենց չի, որ ես կարող եմ գնամ պատերազմ անեմ, ես ռազմիկ չեմ, ես ամեն մարդ պետք է իր գործը անի։ Տղաս դեռ հələ փոքր էր, ինքը ասում էր, «Պապա, ես գնամ բանակ», ասում, «Դու հələ լավ նախ, դու փոքր ես, հետո հայրեն չես խոսում»։ Մի խոսքով ես մի գիշերվա մեջ փոխեցի ամբողջ երգի տեքստը եւ ուրեմն ներկայացրեցի իմ պրոդյուսերին, ինքը շատ վախեցավ, ասեց, «Չէ, մենք այս տարբերակով չենք կարողանալ, որովհետեւ դու շատ մեծ խնդիրներ կունենաս, դե գիտեք, մեր մոտ մուսուլմանները, այո, մահմեդականները շատ են, եւ ես փաստորեն քննադատում եմ իրենց մոտեցումը հանդեպ, այսինքն եղերնի այդ ծրագրերը թուրքական քաղաքականության, ես ավելի շատ դրա վրա էի շեշտը դրել եւ հիշացնում եմ ինչ եղե, ոնց եղե, մի խոսքով առաջի տարբերակը շատ դաժան էր, վերափոխեցինք, եւ իմ համար կարեւոր էր, որտեւ այդ ժամանակ օրինակ Ֆրանսիայի հերոստատեսությամբ եղավ, եթե չեմ սխալվում, երկու ինֆորմացիա, երկու փոքր հաղորդում, մեկը ադրբեջանական, ուրեմն պրո ադրբեջանական էր, հետո իրանք ներողություն խնդրեցին բնականաբար, բայց շատ մեծ վերջում ոնց որ սովորաբար լինում է։ Իսկ մյուս ալիքով, երկրորդ ալիքով, ուղղակի լուրերի վերջում, այո, իդեպ պատերազմը, կոնֆլիկտը շարունակվում է, բայց թե հիմա օրինակ տեսնում ենք, ոնց է Ուկրաինայի վերաբերյալ, ամբողջ լուրերը հողված են ուկրաինական կոնֆլիկտով, մի տեսակ, ու ես իմ բարեկամներին, որ ասում, տեսեք, մեր ժամանակ այդքան ինֆորմացիա չկար, շատ քիչ էր, բայց Ադրբեջանը, Թուրքիան, Պակիստանը, իրանք բոլորը մեր դեմ օգտագործեցին բոլոր արգելված զենքերը, անօրինական, մի խոսքով բոլորը այդ պատմությունները չծավալվեմ։ Իսկ ու իրանք այդտեղ արդեն գլուխները կախում են, որտեվ դե ինչ արած, եւ այդ տեքստը
շատ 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 լավ ընդունվեց եւ օտարները, որտեվ կար եւ անգլերեն տարբերակը գրավոր բոլոր հարթակներով դա տարածվեց եւ շատ մեծ արձագանք ստացա, ոնց որ դա իմ մի կաթիլ ջուրն էր այդ օվկիանոսի մեջ, որ ես կարող էի այդ օրերին անել։ Եվ ամեն դեպքում արձագանքը շատ կարևոր է, դուք ստացաք շատ մեծ արձագանք, եւ վերջին հարցը, այս պահին դուք Ավե Մարիա ծրագրով եք շրջագայում, պարոն Էլբակյան, ինչու այդպիսի որոշում։ Հոգևոր երաժշտությունը իմ համար շատ մեծ կարևորություն ունի, քանի որ ես հավատացյալ եմ, այդ ամեն ինչ ես մայրաթորում եմ երկել, այդ ուրեմն մեր օրերում դա շատ կարևոր է, որովհետև բոլոր լինեն մամեդականներ, հրեաներ, քրիստոնյաներ, հիմա մարդիկ հերվանում են հավատքից, իսկ երբ որ մարդը հերվանում է հավատքից, նա արդեն կարծես պետք չի ֆանատիկ լինել, ես ֆանատիկ չեմ, բայց ինչ որ մի բանի պետք է հավատալ ի վերջո, կարևոր չի կոնկրետ որ աստծուն, օրինակ ես իմ մահմեդական ընկերներին, երբ որ մենք խոսում ենք, դե իրանք ընդունում են եւ Քրիստոսին եւ Մարիամ Աստվածածնին, դա չի խնդիրը, բայց ես որ իրանք ասում եմ, Աստված մեկ է, մարգարեներն են տարբեր, եւ երբ որ իրանք էլ անգամ եւ հրեաները եւ մահմեդականները այդ համերգների ժամանակ ներկա են լինում, իրանք էլ են շատ հուզվում, ուրախանում, հետո դա շատ բացառիկ ծրագիր է, որովհետև ես ամիսներ շարունակ զտել եմ, գոյություն ունի, երևի մեր Հայաստանում տեղյակ չեմ, բայց գոյություն ունի, նո համարյա բոլոր կոմպոզիտորները գրել են Ավե Մարիա, բայց ես ներկայացնում 14 Ավե Մարիա, եւ դա բացառիկ շուկայում, այսինքն երաժշտական շուկայում, դա բացառիկ բացառիկ արժեք է։ Բացառիկ, այո, բացառիկ համերգ է, որտեվ նման համերգներ չկան եւ մանավանդ տղամարդու ձայնով հազվադեպ է։ Եվ ունկնդիրը շատ զարմացած, հուզված եւ երջանիկ, որտեվ իրանք ինչ որ մի նոր բան են ճանաչում եւ անհամեստություն չանեմ, շլացուցիչ էֆեկտ է տալիս, որտեվ կան նենց մարգարիտներ, որ անգամ դա մեղ կա, որ իրանք մնան շողքի տակ, ես ոնց որ, եթե ես ներկայացնում եմ, իմ համար դա մեծ բերկրանք է, որ ես կարող եմ այդ մարգարիտներ ներկայացնեմ ունկնդրին եւ արժանանալ այդպիսի մեծ ծափերի հաջողություններին։ Դե հա, դա էլ չեմ թաքցնում, որ ես սիրում եմ, որ մի արտիստը չի սիրում դա, բայց ես նից հանգիստ եմ դրան վերաբերվում։ Շնորհակալություն, պարոն Էլբակյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ իմ հյուրը ֆրանսաբնակ օպերան երգիչ Ռուբեն Էլբակյանն է, շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։